Pământ și fața Lunii are mufișoare. Habana mea, lăsele ca este scurcitat sovetologiei masei, sovetologiei masei. Vă rog, Namii Giacarului, Nama Lutacului, American pe departamente, e mai pe data în care o smeri. Deci, pasatinul american. Și are de iertare, news, are mețea pe Dumnezeu, Naman, asta Dumnezeu, care vor rugă mine am să fac toate. E țaloc să fii, hai agituțiunea, are mult cum. Hai că veți, ai sovetologia tirin eco. Այս սովետոլոգիա ազգեցության Սարկենց պատճառն է, որ Հայաստանը հարավային մասը, իսկ Թուրքիան ՆԱՏՕ-ի։ Սկսած 1960-ական թվականներից Ամերիկայում առաջացան հայկական անդամներ, որոնք կարծես թե կոչված էին հայկական շահերը պաշտպանելու և որոշ աշխատանք այդպիսին սպառան։ Բայց ցավոք սրտի մենք եթե հետազոտենք ուշադիր նրանց կատարած աշխատանքը, կտեսնենք, որ անկան էլ կիրառական, քաղաքական ուղղվածություն այդ աշխատանքը չունի, և ավելի շատ հաճախ այդ անդամների կատարած աշխատանքներում երևակում է, այսպես երևում է, ոչ հայանպաս դիրքորոշում։ Ի դեպ, անդամների վարիչները կարող են լինել և հայ, և ոչ հայ, դրանից մեծ տարբերություն չի լինում։ Ես այդ մասին 1998 թվականին գրել եմ միաբանցին գիրք Հայաստանի պատմության լուսաբանում ամերիկյան պատմանության մեջ քննական տեսություն, որտեղ մանրամասնվում է անդրադարձը այդ երևույթներին։ Խնդիրը ոչ միայն ամերիկյան հայագիտությունն է, այլ ավելի լայն առումով արևմտյան հայագիտական ուսումնասիրություններն են։ Էլ չասած, որ այս շրջանակից դուրս հայագիտական զուտ շրջանակից դուրս գոյություն ունեն բազմաթիվ զուտ պրոթուրքական, արդեն հայերի հետ ոչ ընկալում են հաստատություններ, համալսարաններում թուրքագիտական ամբիոններ կամ թուրքագիտական թուրքագիտության հետ կապված համալսարաններ, օրինակ Փրինստոնի համալսարանը շատ կապված է թուրքագիտության հետ, Չիկագոյի համալսարանը շատ կապված, Թուրքիայի հետ են կապված։ Հիշեք նաև, որ Թուրքիան 52 թվականից ՆԱՏՕ-ի անդամ է և ունի այլ կարգի կապեր նույնպես ռազմական, հետապուզական և այլն իր դաշնակիցների հետ։ Այս ամեն ինչը անդրադարձել է Հայաստանի նկատմամբ վերաբերմունքին, ժամանակ հրատարակություններում, հանրագիտարաններում, դասագրքերում, առհասարակ Հայաստանին վերաբերող ինչ-որ նյութերում, եթե երկար պատմություն ունի, ընդհանուրական մոտավորապես 200 տարվա, բայց հատկապես այս սարքադրյալն տարի։ Այս ընդհանուրականից հետո ես փորձեմ ձեզ ներկայացնել կոնկրետ օրինակներով, որպեսզի պարզ լինի, ինչի մասին եմ ես ասում։ Ընդհանուրական, այս կետերը, որոնք հայոց պատմության և մշակույթի մասին բավականին ահավաբված ձևով են ներկայացնում արևմուտքում, հետևյալն է։ Առաջին, հայտարարվում է, որ իբր հայերը հայկական լեռնաշխարհի բնիկ ժողովուրդը չէ, այլ եկող է։ Երկրորդ, փորձում են անջատել և օտարել Հայաստանի պետականության հզորագույն օրարտական շրջանը, որ Հայաստանի պետականության շրջան է, օտարել հայ ժողովրդի պատմությունից, մշակույթից, նրա հավաքական հիշողությունից։ Երրորդ, սևացվում են հայոց պատմության և մշակույթի մեծ ոտիչները։ Օրինակ, պատմահայր Մովսես Խորենացուն բնութագրում են որպես Հարբախի համալսարանում 1978 թվականին առաջին անգամ լույս տեսավ Մովսես Խորենացու հայոց պատմություն երգը անգլերենով և այնտեղ ներածությունը, որը մի ուսումնասիրություն է, իբր ուսումնասիրություն է, բավական ծավալուն առանձին գիրք է կարելի ասել, այդ ներածության մեջ ինչ հայերեն ասես, Խորենացու հասցե, ինչի հասցրած։ Ես կարող եմ ընդգրկել, օրինակ, մի քանի հատված, որ թե պատկերացում ունենան։ Կարծում եմ անգլերենը բոլորը գիտեն և ես երևի կարդամ հենց անգլերենով։
Ինքան այսպես ասած պատեր։ Ուրեմն Թոմ Հարկանչը Ռոբերտ Թոմսոնն է, որ հայրենական անունի վարիչ է երկար ժամանակ։ Հայրի կողմերով հենց աշխատում։ Թոմսոնը Մոսես Սորենացու մեղադրում է բոլոր հնարավոր և անհնար մեղքերի մեջ։ Ներառյալ խաբերությունների mystifications, զանազան պատմություններ հնարելու, entirely Moses' own invention, here also Moses invents a history, Moses invents a history, again he has given a personal, conventious and composite story. Այն հետև դիտավորյալ աղբյուրները աղավաղելու ես դրվազներ որինելու, he willfully distorts his sources and invents episodes. Երծարարության մեջ, fraud, կատարյալ երծարարության մեջ, complete fraud. Ես բոլոր է, յուրական չուրերում մի հայհոյանք կա այսպես, շարունակվում է ասենք, աղավաղումների նորից, Moses definitely distorts his reading of Josephus. Իրախույրը կեղծելու, has fixed his source, հայկական անունների համար անհավատալի ստուգաբանություններ առաջարկելու. Երցիկով Հայաստանը համաշխարհային ասպարեզ մտցնելու, false introduction of Armenia onto the world scene, գոյություն չունեցած կերպար պատմության վերի վրա ավելացնելու, Moses has added a non-existent character to the stage of history, part of Moses' Armenianizing of history, և այլն, և այլն մեջ արդեն ձեր գրուկը չտանեմ, patently fraudulent claim, the chronicle was widely plagiarized by Moses, արդեն գրագով է դարձա Moses Կորենացին, կամած կամած է դանա ինչը գալիս ասնեն նրան, որ Moses Կորենացին անվանվում է լրտի և կեղծարար ծապետա։ In fact, Moses is an audacious and mendacious faker. Քիչ հետո նորից ավելի երեսնիկ կծավալվում։ He was a mystifier of the first order. His protestations of strict methodology were intended to deceive, to divert critical attention and to encourage acceptance of his own tendentious narrative. Խնդիրը որն է, սա բավական ծավալու թեմա է, ես փորձում եմ ձեզ ավելի համառոտ ներկայացնել։ Պարզապես սևացված է և անվանարկում է ում հայոց պատմության մեջ ամենահարգված մարդկանցից մեկի մեր պատմագրության հիմքին, և նաև Մոսես Կորենացին մեր եկեղեցու սուրբն է, եկեք չմոռանանք, նա թարգմանիչներից է սուրբ գրքի և սրբացված անձ է, այսինքն մեզ համար Մոսես Կորենացին պատմահայրը սիմվոլ է, խորհրդանիշ է, և անվանարկիր խորհրդանիշը, այն էլ այսպիսի ոճով 5-րդ դարի ապրած խորհրդանիշը, որին իհարկե չեն ընդունում, թե նա 5-րդ դարում է ապրել, այլ ասում են, թե 8-րդ դար է, տեղափոխում են 8-րդ դարի վերջ, իբր խաբել է, որ 5-րդ դարում է ապրել, և այլն, այսպես անվանարկել նշանակում է մեզ բոլորիս անվանարկել, սա է ընդրետը խորհրդանիշն են անվանարկում հայգոյում, դա բոլորին են հայգոյում, մի բան, որ հարվածում է ժողովրդի արժանապատվությանը, իսկ արժանապատվությունը ոտնահարելուց հետո, եթե ժողովուրդը կուլ է տալիս այդ արժանապատվության ոտնահարումը անմարում չկերպով, այն էլ մենք ոչ մենք ուտը։